Երկորիայի ցով Երևանում է ատոմային անվտանգության միջազգային գործակալության ՄԱԳԱՏԵ-ի գլխավոր տնօրեն Յուկիո Ամանոն։ Նրա գլխավորած պատվիրակությունն առավոտյան եղել է Մեծամորի ատոմակայանում լսել գործող երկրորդ էներգաբլոկի անվտանգության մակարդակի բարձրացման ուղղությամբ կատարված եւ դեռ կատարվելիք աշխատանքների մասին։ Հյուրին ներկայացվել է նաեւ ԱԵԿ-ի հարթակում նոր էներգաբլոկ կառուցելու եւ ճարագայթային բժշկության կենտրոն հիմնելու Հայաստանի անձրագրերը։ Յուկիո Ամանոյի հետ էներգետիկայի նախարարի զրույցին արդյոք անդրադարձ է եղել գործող էներգաբլոկի շահագործման ժամկետը երկարաձգելու կառավարության մտադրությանը հաղորդագրությունում չի նշվում։ Տնտեսությունը վերադառնում է ավելի հավասարակշռված իրավիճակի եւ կառուցվածքի տեսանկյունից շատ ավելի ամուր վիճակներով։ 2008 թվականից հետո առաջին անգամ Հայաստանը տնտեսական աճի հետ միասին լավացրել է նաև երկրի մրցակցության ցուցանիշը։ Միանգամից 6 կետով առաջ գալով համաշխարհային մրցունակության զեկույցում մոլորակի 142 պետությունների շարքում զբաղեցրել ենք 92-րդ հորիզոնականը։ Այդուհանդերձ դեռևս հետ ենք մեր հարևաններից։ Հայկական տնտեսության հիմնական թերությունը ցածր արտադրողականությունն է։ Ցածր է նաև հայաստանյան ընկերությունների կառավարման մակարդակը։ Բնակչության 40%-ը զբաղված է քիչ եկամուտ ապահովող գյուղատնտեսությունում, այն դեպքում, երբ աշխատաշուկայի ընդամենը 9%-ն է ներգրավված արտադրողականության առումով շահեկան հանքարդյունաբերությունում, շինարարությունում և ֆինանսական միջնորդություններում։ Նույն բնագավառում աշխատող մարդը Իսրայելում կամ Իռլանդիայում շատ ավելի շատ նյութական արժեք է ստեղծում, քան Հայաստանում։ Խնդիրը լուծելու համար Հայաստանը վերջին 1-2 տարում տնտեսական նաև միկրոմակարդակի մոդելով է առաջ գնում։ Չի սպասում, որ բիզնեսը երկար մտածի, թե որ ոլորտում ներդրում կատարել։ Արտոնությունների գերակաճուղերի հայտարարման և դրսի շուկաներ գտնելու հարցում գործարարին օգնելով կառավարությունը ստանձնել է ուղղորդող խորհրդատուի դեր։ Հստակ է, թե ինչ գործառույթներ է իրականացնելու կառավարությունը և ինչ պարտավորություն է ստանձնելու։ Եվ նույն ժամանակ այդպիսի համաձայնագրերը նաև պարտավորեցնում են մասնավոր հատվածին իրականացնել ներդրումներ։ Բնակչության ամենօրյա կերակրացանկում և տոնական սեղանին հայտնվող սննդամթերքների որ շուկաներն են ազատ մրցակցային, որոնք մոնոպոլիզացված, տնտեսական մրցակցության պաշտպանների կողմից վերահսկվող ապրանքների, շաքարավազի, ձեթի, բրնձի, ալյուրի, բենզինի ցուցակը թարմացնելու դրասնելու նպատակով լրացուցիչ 5 խոշոր ուսումնասիրություն է կատարվել։ Պարզվել է, մակարոնեղեն ապրանքային շուկայում սպարողին ծառայություն է առաջարկում 95 տնտեսվարող, դրանց շարքում խոշորներ կան, բայց գին թելադրող գերիշխող դիրք չունեն։ Առանց խնդիրների է ճանաչվել նաև բնական հյութերի և գազավորված ըմպելիքների շուկան։ Երշիկեղենի դեպքում վաճառքի առավելագույն ծավալ ունեցող ընկերության ցուցանիշը չի գերազանցել 19.6%-ը, նշանակում է, դաշտում աշխատող 43 տնտեսվարողներից որևէ մեկին ձեռնտու չի լինի չհիմնավորված թանկացնել ապրանքը։ Ուսումնասիրված ալկոհոլային խմիչքի 2 նոր շուկաներից գինու դեպքում նույնպես վաճառքը մրցակցային է։ Մասնագետները կենտրոնացված են որակել միայն կոնյակի բիզնեսը, չնայած որ կոնյակ շշալցողները Հայաստանում շատ-շատ են, մարդիկ գնում են առավելապես Երևանի կոնյակի գործարանի, Պրոշյանի և Հոկտեմբերյանի գործարանների արտադրանքը։ Այս երեք ընկերություններն էլ համադրել են գերիշխող դիրք ունեցող տնտեսվարողների ցուցակը, պետք է ծավալների և գների մասին պարբերաբար տեղեկատվություն տան հանձնաժողովին։ Ուշադրություն Կենտրոնական բանկից քաղաքացիներին զգուշացնում են, հաստատվել են լուրերը համաձայն, որի Հայաստանում սկսել է գործել Սերգեյ Մավրոդի MMM 2011 ֆինանսական նոր գուրգը։ Այն մեր երկրում աշխատում է ընդհատակյա և դրա դեմ նորենքով առնելն անհնար է։ Գլխավոր դրամատնից սպառողներին հորդորում են՝ մի գայթակղվեք գովազդով, դա ֆինանսական ծուղակ է։ MMM-ում փողեր ներդրողները պետք է իմանան, որ ենթարկվում են իրական վտանգի, բուրգի փլուզման դեպքում փողը վերադարձնելու հարցում ոչ մեկը, նաև պետությունը նրանց օգնել չեն կարող։ Այստեղ առկա է և նյութական, և գույքային վնասի մեծ ռիսկ։ Մավրոզիի նախորդ MMM-ը Ռուսաստանում 90-ականներին պայթելով խաբված ավանդատու է դարձրել հազարավոր բնակիչներին։ Մինչ այսօր մենք ունենք Հայաստան աշխարհում գործող 4 խոշոր վճարաշվարկային համակարգերից 3-ը, այսօր մենք կարող ենք արձանագրել, որ 4-ն էլ միացավ Diners Club-ը։ Այսուհետև ֆինանսական աշխարհին հայտնի Diners Club-ի քարտերը մեր երկրում կսպասարկվեն այնպես, ինչպես Visa և Master համակարգերի դեպքում է։ Միջազգային վճարահաշվարկային ցանցը հայաստանյան գործընկեր է ընտրել Արարատ բանկին։ Սկզբի համար քարտապաններին միայն ծառայություն կառաջարկեն, քարտի դիզայնը հաստատելուց հետո կթողարկեն մեր քարտերը։ Առաջիկա 3 տարում թվով մոտ 20,000 հատ։ Քանակը դեռևս քիչ է նշվում, քանի որ Diners Club-ն առավելապես մեծահարուստ բիզնես աշխարհի շատ ճամփորդող հաճախորդների համար է։ Պրեմիում
Հայաստանում դասի այս քարտերով աշխարի 185 երկրում 60 տարբեր արժույթներով կարելի է գործարքներ կատարել, ծառայություններ ստանալ։ Առավելությունը վստահությունն է հաճախորդի նկատմամբ։ Diners Club-ի գաղափարն ի դեպ ծնվել է հենց վստահությունից ելնելով։ Նախորդ դարի 50-ականներին ռեստորանում ճաշելիս, երբ նկատել է, որ դրամապանակում գումար չունի, իրավաբան Ֆրանս Մկնամարան մատուցողին է տվել իր այցեքարտը։ Հաջորդ օրը փակելով ընթրիքի հաշիվն այդպես դարձել պլաստիկ քարտի ստեղծման հեղինակ։ Ասում են, հայաստանյան ինտուրիստ համակարգը ժամանակին սպասարկել է նաև այս քարտերը։ Diners Club-ը քարտապանին տալիս է անսահման հնարավորություններ, սկսած ճամփորդության ապահովագրությունից մինչև ծախսերի կրկնապատկում։ Մենք ընդլայնում ենք վերմասնաճյուղային ցանցը Հայաստանի Հանրապետությունում և այն նպատակ ունի ավելի մատչելի դարձնելու մեր բանկային ծառայությունները։ Բանկային մասնաճյուղերի ավելացումը Բիբլիոս Արմենիան սկսել է մայրաքաղաքից Երևանում, բացել են թվով 3-րդ գրասենյակը։ Տարածքի ընտրության հարցում արագ են կողմնորոշվել։ Կոմիտաս թաղամասը կարևոր բնակելի եւ բիզնես գոտի է զարգացման մեծ հեռանկարով գնահատել են ֆինանսական կազմակերպության փորձագետները։ Հաճախորդների սպասարկման նոր վայրի կահավորումը եւ մատուցվող ծառայությունները համապատասխանեցված են Բիբլիոսի աշխարի 12 երկրներում կիրառվող չափանիշներին։ Լիբանանյան բանկի ապրանքանիշն աստիճանաբար հարազատ է դառնում հայաստանյան սպառողին։ Տարվա առաջին երամսյակի տվյալներով Բիբլիոս Արմենիան գրանցել է և տրամադրած վարկերի, և ներգրաված միջոցների աճ։ Մենք այդ ռազմավարությունը ողջունում ենք և ուզում ենք Հայաստանում տեսնել Բիբլիոս բանկի ծառայությունների և որակի և դրա շրջանակների արդյունքը։ Հարկայնի կարճատև շրջայցն արագածոտնում բացահայտել է ապօրինի ձեռնարկատիրության 6 փաստ, դրանցից միայն առաջինն է խիստ բնորոշ մարզին։ Երկրի խնձորի մառան համարվող Կարբի գյուղում 2 մարտ սառնանային տնտեսություն են ունեցել և փողի դիմաց այգետերերից մի քիչ են ընդունել պահպանության։ Որքան էլ բիզնեսը լոկալ գյուղական վճարովի ծառայություն են մատուցել, պետք է ձևակերպվեին որպես տնտեսվարող։ Հայտնաբերվել է նաև Ստվերում աշխատող մետաղամշակման ընկերություն, ավտոտեղ սպասարկման կետ, հանդիսությունների սրահ և առանց ակցիզային դրոշմանիշի ոգելից խմիչքի վաճարքի դեպք։ Մեր ակումբի նման երևի ես Թումանյանի շրջանը չի եղել։ Լորվա Թումանյան փոքրիկ քաղաքում միշտ են հպարտացել իրենց մշակույթի տնով։ Գերմանացի գերիների կառուցած շենքը վերջերս վերանորոգվել, շուտով է դահլիճի կահավորումը կավարտվի։ Բնակավայրում ասում են, իրենց անհանգստացնողը հիմա երկրաշարժից հետո վթարային դարձած 3 բնակելիներն են։ Խնդրի մասին տեղեկացրել են կառավարությանը։ Մնացած հարցերը փողոցի նորոգում, գիշերային լուսավորություն, տետանիկների թարմացում աստիճանաբար արել են։ Մարտիկ նեղվում են աշխատատեղերի պակասից, կարի արտադրամասին, դպրոցին, համայնքապետարանին ու մի քանի խանութ կրպակին վերջերը շինարարական մի նախագիծ է ավելացել։ Սկսվել է Քոբայրավանքի շինարարությունը։ Սնունդ աշխատանքի դիմաց, թե այլ ծրագրով տեղացիներին հնարավորինս ներառում են աշխատանքներում, ասում է քաղաքապետը։ Այս ընթացքում մոտ 70 միլիոն դրամի գործ է կատարվել։ Դա իմ երկու բյուջե չէ, այսինքն շատ լուրջ աշխատանք է կատարվել։ Տիկին Ժաննան է Օրանժ Արմենիայի այն երջանիկ բաժանորդը, ով ստացել է բջջային ընկերության ցանցում արտասահմանից նախորդ չափած գրանցված 50,000 եվրո զանգը։ Ժամանակավորապես Ռուսաստանում գտնվող ամուսնու հետ հեռախոսազրույցի ավարտին նրան տեղեկացրել են. Օրանժից նվեր է ստանալու օթանավի երկողմ տոմս։ Կարող է առանց ճանապարհ ծախսի մասին մտածելու առաջիկա ամռանը մեկնել դաշնություն սիրելիին տեսնելու։ Թռիչքի հավաստագիրն արդեն տիկնոջ մոտ է։ Օրանժի յուրօրինակ ակցիան մինչև հունիսի 3-ը կունենա եւս 7 խրախուսվող։ Ընկերությունից բաժանորդներին հորդորում են արտասահմանից ստացած զանգերին պատասխանեք ոչ պակաս, քան 1 ռոպե տևողությամբ։ Գուցե դուք դառնաք այդ շաբաթվա հաջողակն ու առանց գումար ծախսելու թռչեք հարազատին այցելության։ Մեզ համար շատ հաճելի է մեր բաժանորդներին անակնկալ մատուցել։ Խրախուսեք ձեր հարազատներին, թող շատ զանգեն, բազմաթիվ շահողներ ենք ունենալու։ Ապրիլի 18-ին Nasdaq-ի OMX Armenia-ի հարթակում իրականացված արտարժույթի առավաճարքի ծավալներն ու միջին փոխարժեքը, ապրիլի 19-ի համար ձևավորված տրադրամի փոխարժեքները։